իմ ամբողջ պատգամը կառուցված է մի հայտնության վրա։ Ընդամենը մեկ հայտնություն Սուրբ գրքից։ Եվ ես շատ իմ հոգևոր կյանքի մեջ հայտնություններ եմ ունեցել, որ մի հայտնությունը բավարար է եղել իմ կյանքի ուղղությունը փոխելու, որոշակի տեղեր ինձ բարձրացնելու կամ ինչ-որ սխալ բանից ինձ հեռացնելու։ Իսկ միշտ հայտնությունը ինչ-որ ուժ ունի, ինչ-որ զորություն ունի։ Այս հայտնությունը եւս եւ պատգամի վերնագիրը, մեր արդեն Սամվել եղբայրը ասեց, որ ասեց Աստված իմ արջևից գնացել է այդ մարդուտուն, այսպես եմ կոչել։ Ես գնում եմ քո արջևից, այսինքն ես չէ, էլի ձեր արջևից, Աստված ձեր արջևից եւ իմ արջևից։ Աստված գնում է մեր արջևից, մեր Աստված այդպիսին է։ Եվ որպես հիմք Աստվածաշնչյան ուզում եմ միանգամից կարդալ երկրորդ օրինաց առաջի գլուխ 33 խոսքից։ Երկրորդ օրինաց առաջի գլուխ 33 խոսք։ Գիտեք, երկրորդ օրինաց ինչպիսի գիրք է, դա կրկնությունն է այն ամեն պատմությանը, որ տեղի ունեցավ Իսրայելի հետ անապատում 40 տարիների ընթացքում։ Եվ Մովսեսը արդեն 120 տարեկան հասակում հասկանում էր, որ իր ժամանակը վերջացել է, միգուցե մի քանի օր կամ մի քանի ամիս է մնացել, որ երկրի վրա պետք է ապրի, որտեղ Աստված արդեն ասել էր, որ դու չես անցնելու խոստացյալ երկիրը։ Մովսեսի միջոցով դարձյալ օրենքը փորձեց ժողովրդին վերարտադրել կամ կրկնել կամ որոշ խրատներ նորից վերբարձրացնել։ Եվ այսպիսի խոսքեր ասում Մովսեսը Իսրայել ժողովրդին։ Չեմ մտածում ամբողջ Իսրայել ժողովուրդն է այնտեղ հավաքված, միգուցե ծերերը, միգուցե առաջնորդ մարդիկ, որովհետև Իսրայել ժողովուրդը արդեն գրված է, որ ծովի ավազներից շատ էր, մի քանի միլիոն ժողովուրդ էր հաշվարկվում, բայց գոնե մտերիմ մարդիկ հավաքված են եւ Մովսեսը խոսում է իրանց հետ։ Չեմ ուզում ես ոչ գլուխը նաեւ կարդամ, բայց գոնե կարդամ 33 խոսքը։ Կարդամ սկզբից իմ մոտի թարգմանությունը, բայց հետո իմ գրքի մեջ մի ուրիշ թարգմանությունից եմ գրել համարը։ Ասմասրանից հետո էլ չհավատացիք ձեր Տեր Աստծուն, որ ձեր արջևից գնում էր ձեր ճանապարհին, որպեսզի ձեզ համար վրաններ խփելու տեղ որոնի, և որպեսզի ձեր գնալու ճանապարհը ցույց տա ձեզ գիշերը կրակով, իսկ ցերեկը ամպով։ Իմ մոտ այսպես եմ գրել. Նա ձեր արջևից գնում էր այս ճանապարհում, ամբողջ ճանապարհի մասն է խոսքը, որպեսզի ձեր համար վրաններ խփելու տեղ որոնի, և որպեսզի ձեր գնալու ճանապարհը ցույց տա գիշերը կրակով, իսկ ցերեկը ամպով։ Երբ որ ես համարը կարդացի, ինչ որ բան իմ մեջ լուսավորվեց։ Ես չեմ մտածում, որ կարող եմ այն ինչ որ հասկացա, որովհետև բաներ կա, որ հոգով զգում ես, բայց միգուցե բառերը բավարար չլինեն վերարտադրելու այն զգացողությունը, այն ապրումը, աջակ լինում է, չէ՞, այդպես, որ ինչ որ բան ես զգում, բայց բառերը չի հերիքում դա վերարտադրես։ Չեմ մտածում, որ ամբողջը կարող եմ վերարտադրել, բայց այն կարողությունը կամ այն շնորհքը, որ Աստուծո ինձ վրա ունեմ, փորձեմ ինչ որ չափ այս համարը ձեզ համար լուսավորեմ, որովհետև ամբողջ պատգամը այս համարի մասին է։ Առաջի բանը, որ ուզում եմ այստեղից անեմ, սա է. Մեր ողջ կյանքի ընթացքում Աստված գնում է մեր արջևից և Աստված մեզ հետ է։ Եվ ամեն մեկս պետք է շատ խորսա գիտակցենք, որ մեր Աստվածապաշտության մեջ, մեր կյանքի մեջ, մենք միայնակ չենք։ Սիրելի Աստծո զավակ, դու միայնակ չես։ Նույնիսկ այն խորը դժվարության մեջ, այն ամենախորը դժվարությունը մի հատ քո կյանքի մեջ հիշի, այդ ժամանակ դու երբեք մենակ չես եղել, այդ ժամանակ Աստված միշտ քեզ հետ է եղել։ Նույնիսկ այն ժամանակ, երբ որ դու չես զգացել նրա ներկայությունը, իմ կյանքի մեջ այդպիսի իրավիճակներ եղել են, ընկերես, ինչ-որ փորձության, դժվարության, ինչ-որ վիճակի մեջ, որ քեզ թվացել Աստված քեզ հետ չի, ուզում ես ինչ-որ տեղ գտնես, նրան չես կարողանում, ուզում ես բաց դուր գտնես, բաց դուր չկա քեզ համար, բայց Սուրբ գիրքը մեզ ասում է, նույնիսկ այդ ժամանակ Աստված միևնույն է քեզ հետ է։ Բայց ես ավել ասեմ, սա ճշմարտության մի փոքր մասն է միայն, որ Աստված այդ ժամանակ մեզ հետ է։ Այս խոսքը մեզ սովորացնում է, որ նա մեզանից առաջ արդեն եղել է այնտեղ, որտեղ որ մենք պիտի հայտնվենք։ Սա շատ խորը ճշմարտություն է, սրա մասին կարելի անվերջ մտածել, այսինքն այն դժվարությունը, որ կար քո կյանքի մեջ, որի դեմ մեջ այսօր միգուցե հայտնվել ես,
Այդ դժվարության մեջ Աստված արդեն եղել է։ Եվ գիտեք, այդ դժվարության մեջ Աստված որոշակի փոփոխություններ է անում։ Որոշակի իրավիճակներ է փոխում։ Որոշ մարդկանց այնտեղ դնում։ Որոշ մարդկանց այնտեղից հանում, որ դու կարողանաս այդ դժվարությունով անցնես։ Եվ եթե մենք սա հասկանանք, մենք երբեք չենք վախենա մեր վաղվա օրվա համար։ Մենք երբեք նրա սիրո, նրա հոգատարության վրա կասկած մեկ յանքի մեջ չենք ունենա։ Եվ սա մեզ կօգնի, որ մենք լիարժեք լինենք մեր աստվածապաշտության մեջ։ Եվ ինչ է այստեղ ասում, ասում է, ես ձեզ համար ձեր առջևից կգնամ, ինչ անի, ով է հիշում, երկու անգամ կարդացի խոսքը, որ ձեր վրանների համար տեղ գտնեմ, այն որ պետք է վրաններ խփեք։ Պատկերացնում եք, Աստված ինչ ասում։ Ասում է, ես ձեր առաջից գնում եմ, որ ձեր քնելու համար տեղ չարեմ։ Ուրեմն Աստված մտածում է նաև իմ քնելու մասին։ Այո, սիրելի Աստծո ժողովուրդ, սիրելի Աստծո զավակ, Աստված նաև քո քնի մասին է մտածում։ Վրան ամեն տեղ չեն խփում։ Մենք երբ որ եկեղեցում ճամբարներ են կազմակերպում, մի փոքր սենց դեպի բժնի ճանապարհի վրա, հրազդանից որ դուս ես գալի, այնտեղ կա, երբ այստեղ մեծ ամասությունը այնտեղ եղած կլինեն, երբ որ ուզում ենք վրան խփենք այդ թեք տեղը, այդ անտառային գոտում, աշխատում ենք մի բացած ճարենք, մի ուղիղ տեղ ճարենք, որպեսզի հարմար լինի վրանը խփելու համար, այնտեղ պարկելու համար, չգիտեմ, այնտեղ իրերը դասավորելու համար։ Աստված ասում է, ես մտածում եմ նույնիսկ քո վրանի մասին։ Եթե Աստված մտածում է քո վրանի մասին, միթե Աստված չի մտածի քո ուտելու մասին, միթե Աստված չի մտածի քո հագուստի մասին, թե վաղը ինչ պետք է հագնես, միթե Աստված չի մտածում, որ դու այսա ձմեռ գալի դեմներս, գազի փողուն ես վճարելու եւ աղին շատա լինելու, քո աշխատավարձ օրինակ այսքանա, բայց քո վարձերն էլ այսքան, միթե Աստված չգիտի քո աշխատավարձի եւ քո վարձերի չափը, որ տակը բան չի մնալու, այդ ամեն բան Աստված գիտի։ Եվ ասում է, իմանալով հանդերձ ես քո առջևից գնում եմ, եւ ես արդեն այնտեղ եմ։ Ուրիշ բառերով ասած, գիտեք սա ինչ է նշանակում, Աստված գտնվում է մեր ապագայի մեջ։ Աստված այնտեղ է, որտեղ դեռևս մենք մեր ոտքը չենք դրել երբևիցե։ Եվ շատ բաներ կա Աստված այնտեղ դասավորում է, չգիտեմ, իրավիճակները այնպես է դզում այդ վիճակի մեջ, այդ ապագայի մեջ, որ դու երբ որ դու հայտնվես այդ դժվարության մեջ, քեզ համար լավ լինի այնտեղ։ Մի փոքր էլ առաջ գնանք։ Այո, այսօր մենք կարող ենք ասել, որ այդ ամպը մեր կյանքի մեջ չենք տեսնում։ Ես երբ որ Իսրայելի պատմությունը կարդում եմ, ինձ հաճախ գրավում է այս պատմությունը։ Գիտեք ինչ առումով, որ Աստված երևացող ձևով գնում էր իր ժողովրդի առջևից։ Ամեն անգամ, երբ որ ասենք թե գիշերը դե վրանների մեջ էր, հասկանալի է, այնտեղ ոչ բաղնիկ կար, ոչ զուգարան կար, իր մայրը պետք է երեխուն հաներ լացի պատճառով եւ տաներ զուգարան, որը միգուցե վրաններից մի փոքր հեռու լիներ, առաջի բանը որ տեսնում էր ի՞նչն էր, գիտեք, կրակի սյունը, վառվող, եւ չմտածեք բանը, մի հատ ջահեր ընդ դրված, այս հեռուն վառվում էր, այդ կրակի սյունը միացնում էր երկիրն ու երկինքը։ Ես մտածում եմ որոշ ազգերը, որոնք գտնում են ոչ հեռու Իսրայելից, իրանք էլ դարձյալ տեսնում են այդ կրակի սյունը, որտեվ կրակը գիշերը շատ հեռու է երևում։ Ես երբ որ ծառայում էի Արցախում, ես մի կերպ ասեցի այդ բառը, հենց հետաքրքիր հիշողություններով, որտեղ ես ծառայում եմ, Մարտակերտ քաղաքն էր, եւ հա Մարտակերտ քաղաքի մեջ է, դրա հաջորդ քաղաքը ադրբեջանական Միրբաշիր քաղաքն էր։ Եվ երբ որ շատ ուժեղ գիշեր էր լինում, որ մութ լուսինը չկա, բավականին լույս է լինում, գիտեք ինչի համար, որովհետև հեռավորության վրա մոտ 20 կիլոմետր հեռավորությունից քաղաքի լույսը գիշերը լուսավորում էր մեր դիրքերը։ Դա ընդամենը քաղաքի լույս էր, որ փոքր ջահերից է կազմված այդ, չգիտեմ, ընդ փոքր ջահեր կար ճանապարհը երևի լուսավորելու կամ տան լույսեր էր, եւ մի անգամ մտածեցի, ինչքան ուժեղ լույս է տալի, որ մեր դիրքերում մենք կարողանում ենք գոնե իրար տեսնենք, գոնե կարողանանք հրամատը տեսնենք, բայց որքան մեծ կլիներ այն լույսը, որը գետնից միջև երկինք էր բարձրանում, այդ կրակ վառվող կրակի ջահը։ Եվ ամեն անգամ, երբ որ այդ մայրը իր երեխուն կհաներ դուրս, իր մեջ է զգացողությունը կար, որ մենք ապահովենք, ես ապահովեմ, թեկուզ մեր պահապանները քնած լինեն, բայց գլխավոր պահապանը քնած չի,
Ոչ մեկ չի համարցակվի մոտենա այդ լույսին, որովհետև նա սպառող կրակ է, այդպես է գրված Սուրբ գրքի մեջ։ Մեր Աստված սպառող կրակ է մեր թշնամիների համար։ Եվ այդ Աստված այսօր մեր կյանքի մեջ է։ Եվ միգուցե այսօր այդ լույսը, այդ ամպը մենք չենք տեսնում, բայց ուզում եմ քեզ համոզեմ ըստ Սուրբ գրքի, որ թեկուզ դու չես տեսնում, բայց հավատքով ընդունես, որ այդ Աստվածը նույն է։ Երեք, այսօր և հավիցյան։ Այսօր այդ Աստվածը կոկողքը կանգնածը։ Կարող գիշերը դու զարտում ես, գնում ես զուգարան, ոչ բան չես տեսնում, քնաթաթախ գլուխ խփում ես դռանը, մեկ-մեկ Աստված է դուրն էլ ասես ծռում, որ շատ մեծ վնաս չլինի։ Աստված քո ճանապարհ նույնիսկ այդ ժամանակը հարթում։ Այդ մեր Աստված այդպիսին է։ Երանի մեր հասկացողությունը, նույնիսկ երևակայությունը, որը հիմնված է Սուրբ գրքի վրա, բացվեր, որ մենք կարողանայինք ավելի լավ ճանաչեինք մեր Աստծուն։ Ես հիշում եմ, որ գնացի բանակ, կներեք, որ իմ կյանքիս պատմություն պատմեի, որ ձեր կյանքի պատմությունը լավ իմանայի, ձեր կյանքիս կպատմեի, ուրիշ պատմություն չգտա ուրիշ մարդու կյանքից, ես թեմայի հետ կապված։ Հիշում եմ, որ մի աստաշուն չունեի, ես պացյանի մեջ վերցրել եմ և ասացի, որ պետք է իմ ձեռը ստանեմ։ Գնացինք, հասանք Հորադիս, որ այնտեղից պետք է Ղարաբաղի Հորադիս, որ այնտեղից պետք է ծրեն մեզ, կարող եթե ղանքս խոսեմ ասում, ինչևից է, գնացինք, հասանք Զբորնի Պուն Ղարաբաղ, որ այնտեղից մեզ պետք է ծրեն արդեն մեր ծառայության վայրը, և մի տղա կար ընդե, որ Սուրբ գիրքը տեսավ, այդ Սուրբ գիրքը ինձ առիթ էր տալի, որտե՞ղ գնում էին բոլոր արծմենես, ինչա, սա իրանց հետ ուտելիք են տանում, չգիտեմ, խտացրած կաթ, մտածում էին, ինձ ասին խտացրած կաթ դնեմ, հետո ասին լավ, մի անգամ կերա, բա հետո ինչ անեմ, փող տանք, ասի լավ, այդ փողը տարա, լավ, մի բան առա, բա հետո ինչ անեմ, երկու տարի ծառայելու եմ, երկու տարի չեմ պահելու, ինչքան պետք է փող տային, այնպես չէ, որ կարել այդքան, որ տանեի, ինչևից է, ասեցի Սուրբ գիրքը, այս էլ հավատացյալ եմ, և սկսեցի ավետրանել, հին ծառայող էր, վերջը, մեզ նստացրեցին ավտոբուս, ճանապարհեցին դեպի Մարտակերտ, և գնացել եմ, գիշերով արդեն հասել եմ, անհայտ տեղ է ինձ համար, գիտես աշխարհի ծերն ես, ովքեր ծառայել են և մի փոքր հեռու գնացել են, մանավանդ երեխա ենք էլ այն ժամանակ, գիտես աշխարհի ամենածերն ես հայտնվել, մի քիչ էլ գնաս հանդուն դեսա, դեմդ կբացվի և կվերջանա աշխարհը, և երբ որ մտնշաղ տենց հասանք, տեսա մի խումբ կանգնած գոռում են, ով աստեղի հավատացյալը, ասի ես եմ, արի, և ինձ խումբը հավաքեց տարավ, խնդրեցին ասցին մեր հետ թողա, և հետո հրաշալի առիթ էր, որ իրանց հետ ծանոթանայի, և բոլորին սենց խիստ պահում են, որտեղ վախերում են, որ փախնեն, բայց ինձ ամեն օր գալիս են տանում են, և գնում ենք, երգում էինք, պաշտամունք էինք անում, չգիտեմ, հաղորդակցում ենք միասին, ինձ շատ, ես մի անգամից ընդունված զգացի, և գիտեք ինչպիսի զգացողություն էր այդ ժամանակ, որ Աստված իմ առջևից եկել է, ես հլը ընդեղ չեմ հասել, Աստված ինձ համար արդեն այնտեղ է, ես Աստուն չտեսա, եղբայրներին տեսա, ծառայողներից ոմանց տեսա, որոնք Աստված պաշտեին, բայց հասկացա, որ Աստուծո ձեռքն է, Աստված ինքն է առաջնորդում մեր կյանքի մեջ մեզ, այն դժվար տեղերը, որ մեզ թվում է, որ մենք միայնակ ենք, ես Բորնի Պունտ, որ ասել եմ Գարիկի հետ էի, մեր Մուսալյան Գարիկի հետ, մենք նույն թիվ, նույն պրիզիվ ենք, որդե գնում ենք սենց ասում էի, Աստված ջան, գոնե ես մարդուն ինձանից չպոկես, գոնե իրա հետ ընդենք, գոնե չպոկես ինձանից, մենակ չմնամ, խիստ վախենում էի մենակ մնալուց, գնացինք միտեղ հասանք, Աստված պոկեց ինձանից, Գարիկին էլ պոկեց, Սուր Գարիկ ստե չի չէ, տենց է էլի, ինձանից պոկեց, որ Անուշին միացնի, վերջը, խորը մենակություն է ժամանակ զգացի, բայց երբ որ հասա այնտեղ, կարծես մի արտություն վերապրեցի, ես հասկացա, որ մենակ չեմ, խորապես հասկացա, որ Աստված ինձանից առաջ է գնում, Աստված երբեք էլ չի թողել ինձ, այդ ես եմ այդպես կարծել, որ Աստված ինձ մենակ է թողել, այդ իմ զգացումների մեջ այդպեսի բան, ալեկոծություններ, տագնապներ, և այս բանը, որ պատնում են, գիտեք ինչի համար են պատնում, միգուցե այսօր ևս ձեր կյանքի մեջ այդպիսի իրավիճակներ լինեն, այո, հնարավոր է մենք դժվարությունները անցնենք մեր կյանքի մեջ, այո, հնարավոր է մենք հիվանդությունների հանդիպենք, այո, հնարավոր է իրավիճակներ լինեն մեր կյանքի մեջ, որոնց համար մենք ընդհանրապես կի պատրաստել չենք, ոչ մի ծրագիր, ոչ մի բան չունենք, ոչ մի գործիք դրանց հակազդելու, բայց ուզում եմ քեզ քաջալերեմ,
Աստված քեզ հետ է։ Դու երբեք մենակ չես։ Եվ ավելի ասեմ, Աստված քեզանից առաջ արդեն քո հիվանդության մեջ է եղել։ Այնտեղ է եղել։ Մի փոքր էլ առաջ գնանք Հովաննու 14-րդ գլխի 1-2 խոսքում այսպեսի միտք է գրված։ Հիսուսը ասեց. Հրաշալի խոսքեր է, ես սիրում եմ այս խոսքերը։ Եթե որ կարդա մտածում եմ դուք էլ համաձայնեք ինձ հետ։ Ես գնում եմ ձեզ համար տեղ պատրաստելու, Հիսուսն ասում։ Եթե մի փոքր երկար է, ես կարող եմ ձևակերպել համարը։ Եվ նորից կգամ ձեզ ինձ հետ այնտեղ տանելու։ Իհարկե, այս համարը խոսում է Հիսուսի երկրորդ գալեստյան մասին։ Եթե որ Հիսուսը պետք է մահանար, հարություն առներ, համբարձվեր գնար երկինք, մեր Տերը ասում է, որ ես գնում եմ ձեզ համար բնակարաններ պատրաստեմ։ Այսինքն Հիսուսը մի տեղ է գնում մեզ համար, որտեղ դեռևս մենք չկանք, մենք այնտեղ չենք։ Հիսուսը գնում է մեր ապագայի մեջ, որ մեզ համար տեղ պատրաստի, որ հետո գա մեզ վերցնի և մեզ մտցնի այդ ապագայի մեջ։ Դու գիտեք, աստվածաբանությունը, եթե ինչ-որ մեկը մի փոքր ուսումնասիրել է, Աստծո համար անցյալ, ներկա և ապագա չկա։ Աստված հավիտենական Աստված լինելով երբեք չի բնակվում ժամանակի մեջ։ Եթե Աստված ինչ-որ առումով մեզ հայտնվում է մեր ներկայի մեջ, և մենք հիշում ենք, օրինակ Աստված մեր անցյալի մեջ ինչ-որ բան արել, դա չի նշանակում, որ Աստված այնտեղ է մնացել կամ Աստված հիմա այստեղ է։ Աստված միշտ հավիտենության մեջ է։ Աստված եթե մտնում է իրան խոնարհեցնում է և մտնում է իրան ժամանակ, դնում է ժամանակի տակ, մի պատճառ և մի նպատակ կա։ Այդ ամեն բանը մեզ համար է, Աստված իրան փոքրացնում է, իրան ենթարկեցնում է իր իսկ դրած կանոնի տակ, որպեսզի մեզ համար լինի հասանելի մեր ներկայի մեջ։ Կները, կարող ասա բարդ է, բայց Աստված հավիտենության մեջ է բնակվում։ Եվ Աստծո ծրագրերի, նպատակների, նրա ողորմությունների, նրա բարությունների մեջ բաներ կա, որոնք դեռևս մեզ չեն հասել, բայց դրանք պահված են նրա մոտ։ Մի համար կա, շտապեցի այդ համարը, լավ, հետո կկարդամ, այդ նույն միտքն ասում։ Եվ ասում ես մի օր կգամ, ես ձեզ կվեսնեմ, երկրորդ գալեստյան մասին խոսում Հիսուսը, և կտանեմ այն բնակավայրը, կամ այն բնակարանները, կամ այն թագավորությունը, որ ես պատրաստել եմ հենց քեզ համար, քեզ եմ ասում, որ ավելի անհատական լինի ձեզ համար, հենց քեզ համար։ Բայց ես համարը ճիշտ է նաև ինչ-որ առումով, այսօր ներկային էլ է վերաբերվում։ Այսօր Աստված հոգ է տանում մեր ապագայի համար, այսօր Աստված պատրաստում է մեր ապագան։ Եբրայեցիս 6-րդ գլխի 20 խոսքում այսպեսի միտք է գրված, ասում է նա Քրիստոսի մասնա խոսքը, մեզ համար հաստատուն և անշարժ խարիսխ է։ Հրաշալի խոսքեր են, չէ։ Ասում է Քրիստոսը մեզ համար հաստատուն և անշարժ վեմ է, խարիսխ է։ Խարիսխը գցում են ջրի մեջ, վեմը մի տեղ ուրիշ տեղ գրված է, որ նա վեմ է մեզ համար։ Այսինքն, եթե ինչ-որ մեկ իր կյանքի մեջ Քրիստոսին ունի, նա հավիտյան չի սասանվի, սա հաստատուն ճշմարտություն է։ Այսինքն, երկիրը կանցնի, երկինքը կանցնի, այս երկրավոր, չգիտեմ, կյանքի մեջ ինչ-որ բաներ կփոխվեն, մի օր կգրավենք, մի օր կպարտվենք, չգիտեմ, ինչ-որ բաներ կկատարվենք հո կյանքի մեջ, դժվարություններ, հիվանդություններ, բայց միևնույն է, եթե դու Քրիստոսին ես, սա հիշի, դու հավիտենական ժայռի վրա ես հաստատված, դու մի մեծ խարիսխ ունես, որ ոչ մի ալիք, ոչ մի փոթորիկ չի կարող քեզ շարժել, սա պետք է դու իմանաս։ Որ մտնում է վարագույրի մերս, ներս, ուր Հիսուսը որպես առաջնորդ մտավ մեզ համար հավիտենական քահանա լինելով Մելքիսեդեկի կարգի պես։ Նա լինելով մեր առաջնորդը, բերեք ընդունենք, որ մեզ համար ճանապարհ բացեց։ Սա շատ հայտնի միտք է, որ մեր մեջ նստած է։ Սա այս համարի շարունակության մեջ գրված է, որ Հիսուս ասեց, ես եմ ճշմարտությունը, ճանապարհը ճշմարտությունը և կյանքը։ Այսինքն մեր ճանապարհը Քրիստոսն է, մի տեղ գրված է, մեր դուրն էլ է Քրիստոսը։ Պատկերացնում եք, այն ճանապարհը, որ մենք գնում ենք դեպի Հայր Աստծուն, հենց ինքը Քրիստոսն է։ Մեզ տանողը այնտեղ ճանապարհից, մեր ձեռքից բռնողը, դարձյալ Աստվածը, Սուրբ Հոգինը, կարող ենք ասել, Քրիստոսն է։ Այն դուռը, որ գնում ենք, որ հասնում ենք մեր հորմոտ, դարձյալ Քրիստոսն է։ Ինչին ճանապարհին դու հանդիպում ես Քրիստոսն է։ Եվ եվ դուրը բացում է և ընգնում ես քո հոր գիրկը,
տենում ես Քրիստոս այնտեղ դարձյալ կանգնածա հորաշ կողմը։ Մեր Աստված այդպեսին է։ Երբ որ քահանան մտնում էր սրբության սրբոց, մինչև սրբության սրբոց մտնելը պետք է արտաքին գավիթ հանձներ, սրբությունը մտներ։ Եվ երբ որ դրա մասին ես եմ շուտ պատգամ տվել, դե եղբայրներն էլ բավականին շատ են խոսացել դրանց խորհուրդների մասին։ Եվ ամեն ինչի մեջ երևում է Քրիստոսը։ Զոհասեղանի ցույց է տալի Քրիստոսին։ Լվացվելու ամանը ցույց է տալի Քրիստոսին։ Առաջավորության սեղանը ցույց է տալի Քրիստոսին։ Խունքի սեղանը ցույց է տալի Քրիստոսին։ Ամեն բան, ինչ որ ընդ է, ինչին որ կհանդիպեր Քրիստոսներ։ Եվ այդ Քրիստոսը մեզ համար ճանապարհ է բացում։ Եվ մեզ տանում է իր հետևից, եւ ասում է իմ հետևից։ Փառք Աստծո այդպիսի տիրոջ համար, որ մենք այսօր ունենք։ Որ ինքը չի ասում, «Էս է ճանապարհը»։ Գիտեք, բոլոր կրոնների մեջ ինչ առաջարկում իրանց Աստվածները։ Ասում են, «Կա ճանապարհ քո համար»։ Յուրաքանչյուր վարդապետություն, յուրաքանչյուր կրոն, յուրաքանչյուր գաղափարախոսություն մարդուն ինչ որ ճանապարհի, ինչ որ ուղության մեջ է դնում։ Ինչի մասին ուզում եք խոսացեք, ինչ ուզում է հիմա ձեր մտքով անցնի։ Բայց միայն քրիստոնեության մեջ է, որ Աստված տալով ճանապարհը, տալով այդ ուղությունը, ինքը գալիս է եւ քեզ տանում է մինչեւ վերջ։ Որտեւ հասկանում ես, որ դու միայնակ կմոլորվես։ Երեք ընդունենք, մենք այնքան խեղճ ենք մեր տեսակով։ Այնքան խեղճ ենք մենք, որ եթե Աստված մի վարքյան նույնիսկ մեզանից իր ձեռքը քաշի, կապ չունի, ովիվ ես, առաջնորդ ես, 1 տարի ես գալի եկեղեցի, 30 տարի ես գալի եկեղեցի, ես մեկ-մեկից բռնացնում եմ, որ առանց նրա ես հեշտությամբ կմոլորվեմ, ես կտորցնեմ իմ կյանքի ամբողջ վաստակը, որ Քրիստոսի մեջ ունեմ, եւ միշտ ես իմ աղոթքը սա է, Աստված ջան, օգնիր, քո մեջ հաստատուն մնամ, իմ ձեռքից հանկարծ չթողես, ես ինչքան էլ երկար լինեմ եկեղեցում, աստվածապաշտության մեջ, ես դարձյալ կարիք ունեմ, որ դու իմ ձեռքը բռնես եւ տանես ինձ, որտեւ եթե հենց մի վարքյան թողես, կմոլորվեմ։ Մենք պետք է նրա ձեռքը բաց թողնենք։ Մի քանի բառել ասեմ ամբողջացնելու համար, ուղղակի Սուրբ գրքից մի քանի համար ուղղակի վերհիշեն կամ պատմություն ու վերջացնեմ, չեմ ուզում շատ երկարացնեմ։ Եթե միտքը նույնն է, պետք է ասեմ անընդհատ։ Սաղմոս 31:19-ի մեջ գրված է. «Որքան շատ են քո բարությունները, որոնք դու պահում ես», մի թարգմանության մեջ գրած է, «պահեստավորել ես քեզանից վախեցողների եւ քեզ հուսահացողների համար մարդկանց որդիների առջև»։ Մի հատ նորից ես ուզում եմ ուշադիր լսես այս համարը։ Աստված ասում է, «Որքան», չէ, Դավիթն ասում, չգիտեմ, Սաղմոս 2-ն է ասում։ Ասում է, «Որքան շատ են քո բարությունները, որոնք դու մեզ համար պահեստավորել ես»։ Դրանք դեռևս մեր կյանքի մեջ չկան։ Այսինքն քո աչքը չի տեսել դա։ Բայց Սաղմոս 2-ն ասում է, ես համոզված եմ, որ դու ինձ համար բարություն ես ապագայում պահված։ Այսինքն ընդ մեջ պահեստ կա, ընդ մեջ ժառանգություն կա, որ դեռևս ես չեմ վայելել, դեռևս դրան չի ասել, իմ ձեռքը դրան չի հասել, բայց դա իմն է։ Եվ Աստված գիտի այն օրը, երբ որ դու հանդիպես դժվարության, երբ որ նեղության, տկարության մեջ լինես, այդ ժամանակ այդ պահեստից Աստված այդ բարությունը վեր կանի եւ ասի, «Ահա իմ բարությունը քեզ. Ահա իմ ողորմությունը քո այդ օրվա վրա, որ դու կարիք ունեիր»։ Աստված պահեստում լիքը բաներ ունի ձեզ համար պահված։ Սիրելի Աստծո ժողովուրդ, մեզ մարդկանց մեջ, ամեն դեպքում գոնե իմ մեջ, եւ երբ որ նայում ենք մեր շուրջը, տեսնում ենք, որ շատ մարդկանց մեջ ապագայի նկատմամբ վախը հաճախ լինում։ Երբ որ նայում ես երկիրը դժվար վիճակի մեջ է, ես շատ եմ եղել, որ միտեղ ես գնացել, ասում ես, «Խիչ ես բան անում», ասում ես, «Հələ տենակ մեր երկրի վերջը ինչ ա լինում»։ Հասկանում ես, մարդիկ դժվարության մեջ են, մարդիկ հույս չունեն իրանց ապագայի վրա, մարդիկ չգիտեն վաղը իրանց ինչ ա սպասում։ Երբ որ նայում ես մարդկանց կյանքերին, շատ մարդիկ ինչպիսի դժվարության մեջ են ընկնում, մեծանում են, տարբեր տկարություններ եւ այլն, ասում ես, «Բա ինձ ինչա պատահելու»։ Այսինքն միշտ մեր մեջ անորոշություն կա ապագայի նկատմամբ։ Աստված քեզ մի բան ասում, «Քո ապագայի համար շատ մի մտահոգվի, քո ապագայի Տերը ես եմ»։ Եթե նույնիսկ այն դժվարությունները, որ դու մտածում ես, որ քեզ կհանդիպեն քո ապագայի մեջ, քո այդ դժվարությունների պատասխանը ես ունեմ։ Ես ունեմ այդ պատասխանը։ Մի բան հիշեցի, որ չէի ծրագրել, բայց վերջերս երիտասարդական ճամբարի ժամանակ ասեցի, ես որ
դպրոցը վերջացրեցի, ես դպրոցը լավ եմ սովորել, կարելի ասես մեր դասարանի լավ սովորողներից մեկն եմ եղել, բայց քանի որ տունը ֆինանսական դժվարություն կար, հնարավոր չէր սովորել, նույնիսկ փորձը չարեցի, ծանոթ կար, ասում էր արի համասարան նստի եւ սովորի, ուղղակի արի, հայտնաբերեցինք որ նույնիսկ ճանապարհածախ չունենք, եւ հիշում եմ մի օր դուրսը ճանապարհով գնում էի, մեր շատ մի դասրանցի ունենք, շատ վերինաշյանի ծուլիկ էր, ոտենց անգրագետ մարդ, ես կյանքում կարող մի քանի օկի տեսած լինեմ, ինչևից է, ասեց ինչ ես անում, մի քանի ամիս արդեն անցել է, սեպտեմբեր, օկտեմբեր ամիսներն էր, կամ նոյեմբեր նույնիսկ, հիմա չեմ հիշում, ասի ոչ բան, սպասում եմ, միջով բանակ գնալը, տենանք ինչ կլինի, գնանք բանակ, ասեց բայց այս պոլիտեխնիկ եմ ընդունվել, ոնց որ կվալդով ես բառը սազում ա, սրա հայրեն տարբերակը չգիտեմ ինչ ա, խփեն գլխիդ, եկա տուն այդ օրը մենակ էի, լացեցի Աստծո առաջ, ասեցի տեր, ինձ համար ինչ ես պատրաստել, որն է իմ ապագայի ապագան, չէ որ ես փոքր տարիքից քեզ եմ դարձել, չէ որ ես քեզ եմ վստահել իմ կյանքը, ուրեմն մի ճանապարհած ասեն, 100 դրամ էլաց ինչ ա, որ մեզ այդքան չես ապահովել, որ համարցակ ասեցի տիրոջը, հիշում եմ այդ աղոթքի մեջ այդ բառերը ասեցի, եւ հետո Աստված խոսաց, մի փոքր երկար որ մնացի ծնկների վրա, ասեց ինչի համար ես ուզում սովորես, հիշում եմ այդ բառերը, այսօրվա պես հիշում եմ, մի բան որ Աստված ասում է միշտ ամբողջ կյանքի համար տպավորվում ա, ասեցի որ աշխատանք ունենամ, ասեց ինչի համար ես ուզում աշխատանք ունենաս, ասեցի որ փող աշխատեմ, հետո հաջորդ հարցը սա, ինչի համար ես ուզում փող աշխատես, որ ապահով լնեմ, եւ այստեղի միտքը այդ հարցերը, եւ հարցը գալիս էր, երևի մի անգամից այդ պատասխանը կար, երբ որ ապահովություն բառը լսեցի, ես ինքս ինձ մատ արեցի, եւ Տերը կարծես ասեց, ուրեմն դու ապահովությունը գտնում ես ուսուսման մեջ, ուրեմն դու քո ապահովությունը գտնում փնտրում ես քո աշխատանքի մեջ, ուրեմն դու ուզում ես ինչ-որ բան ձեռք բերես, որ այդտեղ լինելով դու քեզ ապահով զգաս, եւ ես մի անգամից կոտրվեցի Աստծո առաջ, եւ հիշում եմ այդ օրը համարցակ ասեցի, Աստված ջան, թող լինի քո կամքը, թո որ հավաքարարել լինեմ, ես համաձայն եմ միայն քո կամքի մեջ լինեմ, եւ գիտեք Աստված երբեք ամոթով չի թողնում, ես շուտ էլի միտեղ ես միտքը ասել եմ, միգուցե նաեւ ստեղ եմ ասել, որ այդ բանակից գնալուց առաջ ես չէի մտածել, բայց աշխատեմ այս պատմությունները վերջացնեմ, շատ չծավալվեմ, բանակից գնալուց առաջ մեր ռայկոմի եկեղեցում պոեզի գծերի մոտ Աստաշյան դպրոց էր, երբ որ 16 տարեկան էի, 17 տարեկան էի, ես ոտքով գնում էի գալի, էլի մի օր ճանապարհին տիրոջ ասեցի, Աստված ջան, 100 դրամ էլաց ինչ ես, այն ժամանակ մարշուտնին 50 դրամ էր, ինչ չես տալի, որ ոտքով չգնամ և գամ, լավ ամեն օր չէր այդ դասերը, ինչևից է, հետո մի օր հիշում եմ գնում էի Վրաստան դասի, Աստված հաջողություն տվեց, որ Վրաստանում սովորեմ, և Աստված ճանապարհին գնում է եղբայրները, մեր Արարատ եղբայրներ, Սևանից մի քանի եղբայրներ կան, իմ ավտոմեքենայով գնում եմ և գամ, մի տասնը քանի տարի էր անցել, բոլորը քնել էին, գալուց հոգնած, քնած ընդեղի շոքերից Վրաստանի, և մեկ էլ Աստված խոսաց հետս, ասես որտեղից ես գալիս, ասի Վրաստանից, սովորելուց, և մի անգամից հիշեցի, որ ճանապարհին ոտքով գնում էի Ռայկոմ, որ ասում ասեցի 100 դրամ էլաց ինչ ա, ասեց ինչքան փող ես ծախսել, ասի դե ես գնալու համար, ես մի շաբաթվա համար $150 փող եմ ծախսել, որտեղ ընդեղ վարձ էինք տալի և մնում էինք այդ ընդեղի մեր կարիքների համար, ինչով ես գնում, իմ ավտոմեքենայով եմ գնում, այդ ժամանակ արդեն ավտոմեքենա ունեի, մի կերպ էի քշում, բայց համարցակվեցի, հիշում եմ այդ ժամանակ Վրաստան գնամ, և ատեղ նորից հասկացա, որ մեր կյանքի մեջ Աստված ամեն բան վերահսկում է, մեր ապագան տիրոջ ձեռքերի մեջ է, ինքը արդեն այնտեղ է, որտեղ դեռևս մեզ համար մութ անթարը, մենք նույնիսկ մտքով չեն կարող այնտեղ գնալ, բայց ինքը շատ բաներ մեզ համար արդեն այնտեղ պատրաստել է, հիշում եք Դանիելը, երբ որ պետք է Դանիելին գցեին կրակի գուբը, էյ, առյուծների գուբը, հիշում եք այդ պատմությունը, ամենաշատ քարոզված երևի պատանիների մանուկների սիրած թեմաներից է, երբ որ Դանիելին գցեցին կրակի գուբը, առյուծների գուբը, կրակ էր, էլ ետել էր կրակ, ինձ ավելովա կրակ գցեին,
որտեղ գրված այն մյուս պատմություններ պետք է ասեմ, երբ որ Սետրակ, Միսակ, Աբեդնակովին կցեցին կրակի գուբը, ասում են կցողները մահացան։ Շատ կաշտվեց իրանց կյանք, առյուսները գուբը, ես մտածում եմ, վերևից միջև են գներ ներքև, ինչքան, ես էլ ահագին տես խորը մտածող մարդ եմ, իմ սիրտը եւ ընդեղից միջև իշտ ներքը կան կառներ, ոնց է պատառում, ոնց են ոսկորները ջարդում։ Նախ հարմար ընկավ Դանելը, Աստված դրա համար էլ հոգացել, որտեղ գուբ էր, չեմ մտածում առյուսները գուբը այսքան խորություն ուներ, չէ, հաստատ ահագին բարձր գուբ էր, որտեղ որ դուրս չգան, որ չցատկեն, մարդուները ահագին բարձր թռիչք ունեն։ Երկրորդը, երբ որ Դանելը ընկավ, տեսավ Աստված արդեն այնտեղ է, արդեն խելոք առյուսները նայում են Դանելին, մինչև Դանելին այնտեղ գցել, Աստված արդեն այնտեղ էր, սիրելի Աստծո ժողովուրդ։ Կամ Սետրակ, Միսակ, Աբեդնակովին, որ գցեցին կրակի մեջ, այն որ գցեցին կրակի մեջ, նոր էր Աստված այնտեղ, որ ասում է թագավորը տեսավ Աստծո որդու նմանությամբ ինչ-որ մեկին, եթե նոր լիներ, իրանք կվարվեին միջև գցելը, արդեն միջև կրակին մոտենալ Աստված արդեն այնտեղ էր, կրակի մեջ էր, իրանցից առաջ էր գնացել։ Հիշում եք Աբրահամը, երբ որ պետք է Իսահակին տաներ Մորիա լեռան վրա զոհաբերություն աներ, հիշում եք այդ պատմությունը, ոչ թե հիշեք, մեր համար ամենահայտնի, ամենակարևոր պատմություններից մեկն է Սուրբ գրքի մեջ, որ պետք է զոհաբերություն աներ Իսահակին, երբ որ դանակը բարձրացրեց, որ զոհ անի իր Իսահակին, Աստված կանգ կանգնեցրեց Աբրահամին և ասեց խոյ կա այնտեղ մացառների մեջ, ոչ թե չասես տեսավ ինքը, և այդ խոյը մատուցեց, և մտածում ես, այդ խոյը որտեղից այնտեղ, որտեղից, խոյը սարի վրա, անապատի մեջ, ենթադրում ենք, որ ինչ-որ մեկի հոտից հետ էր մնացել, գնացել էր, և հենց այդ նույն բլրի վրա, որտեղ Աբրահամը պետք է իր որդուն մատուցեր, Աստված նախորդ կաճեցրել էր մացառներ, չգիտեմ, լիքը սենց ճյուղեր կային, որ այդ խոյը գարե այնտեղ խճճվել, այսինքն Աստված նախորդ հոգ էր տարել, և այնտեղ ասեց Եհովա հիրե, երբ որ զոհասեղանը կառուցեց, որ Աստված հոգ է տանում, Աստված տեսնում է, Աստված մեր կյանքի մեջ ամեն բան տեսնում է, և տեսնելով հանդերձ բավարարում է մեր կարիքները։ Եվ մի տեղ էլ կա ասեմ Սուրբ գրքից, հայտության մեջ Հիսուսը այսպիսի հայտարարություն անում, ասում է, ես եմ Ալֆան և Օմեգա, առաջինը և վերջինը, և ընդ շարունակություն կա, չեմ ուզում ասեմ, երբ որ ես համարի վրա մտածում ենք, մենք հասկանում ենք, որ մեր կյանքի են ամենասկզբից մինչև ամենավերջի օրը, որ մենք երկրի վրա կապրենք, տիրոջ մեջ է գտնվում, այսինքն ամենասկզբից մինչև ամենավերջը Տեր ասում է, քո կյանքը իմ մեջ է, որովհետև ես եմ սկիզբը և քո կյանքի վերջը, Ադամից մինչև ամենավերջի մարդը, մինչև այն ամենավերջի պահը, որ երկրագունդը կունենա, Աստված ասում է, այդ բոլոր պատմությունը իմ մեջ է, ես եմ մատակարարը, ես եմ հոգտանողը քո կյանքի համար, քո կյանքի յուրաքանչյուր փուլի մեջ ես որպես Աստված ներկա եմ, այն որ դու մտածում ես ապագայա, դա Աստու համար ներկայա, այն որ ասում ես անցել է, Աստված դարձյալ այնտեղ է, քո կյանքի յուրաքանչյուր վայրկյանի մեջ, յուրաքանչյուր պահի մեջ Աստված ներկայա և գոյություն ունի, և մի թե չարժե այդպիսի Աստծո շնորհակալություն ասել, պատգամի իմաստը որն էր, որ մեր մեջ այս միտքը, այս հասկացողությունը, այս հավատքը ձևավորվի, և սա հավատքը, որ ինչ է լինի մեր կյանքի մեջ, Աստված մեզ երբեք մենակ չի թողնելու, որտեղ Աստված մեր առջևից պատրաստ է գնալ, նույնիսկ մեզ համար հանգստի տեղ պատրաստել, մեր վրանի համար տեղ պատրաստել, և եթե Աստված մեր վրանի համար պատրաստ է տեղ պատրաստել, բա մեր մնացած բոլոր կարիքները, որոնց համար մենք գիշեր ցերեկ հոգ ենք անում, միթե նա դրանց պատասխանը չունի մեր կյանքի համար, բերեք օրհնենք և փառաբանենք տիրոջը մեր աղոթքով, շնորհակալություն ասենք, բայց եթե ինչ-որ մեկը այսօր, հենց այսօր դժվարության մեջ է, թող սա քաջալերական խոս լինի այդ մարդու համար, Աստված մինչև քո դժվարության մեջ լինելը արդեն եղել այդտեղ, մինչև քո հիվանդության մեջ ընկնելը արդեն եղել է քո հիվանդության մեջ, և Աստված արդեն շատ բաներ հոգացել է քեզ համար, և Աստված իր
բարությունը այդ օրվա համար պահել է, այս օրվա համար, որ քեզ այդ նեղությունով անցկացնի։ Բայց միայն պետք է հավատքով բռնել։ Ստե մի միտք էլ մոռացա ասեմ, կներեք, ասենց արագ ասեմ։ Այս բոլոր խոստումները գիտեք երբ է մարդու վրա գալի, երբ որ մենք Աստծո ճանապարհի մեջ ենք։ Եթե դու վաղը քո ճանապարհը ընտրես եւ ուրիշ ճանապարհով գնաս, ընդեղ ուրիշ բան է քեզ համար պահված լինելու։ Ընդեղ այլևս Աստծո բարությունը միգուցե քեզ չհասնի, կամ այն ամբողջ չափով չհասնի։ Որտեղ մենք հաջող դժվարության են գնում ենք, երբ որ Աստծո ճանապարհից շեղվում ենք, ընդեղ էլ է Աստծո ողորմությունը։ Բայց եթե ուզում ես մնաս նրա ամբողջական ողորմության մեջ, նրա պահպանության մեջ, դու պետք է Տիրոջ հետևից գնաս։ Շնորհակալ ենք քեզանից, Տեր։ Մենք համոզված ենք, մենք հավատում ենք, Տեր, որ մեր կյանքի Տերը եւ Թագավորը դու ես։ Մենք հավատում ենք, որ դու ամեն բան մեր կյանքի մեջ վերահսկում ես, Տեր։ Այո, հաճախ մենք ապագայի նկատմամբ անապահություն ենք զգում, Տեր։ Բայց խնդրում ենք, Տեր, քո ներկայությամբ այդ պակասը մեր մեջ լրացնես, որ մենք վստահ լինենք քեզ վրա, քո խոսքի վրա, վստահ լինենք քո տեսակի վրա, իմ Աստված։ Շնորհակալ ենք քեզանից, որ դու մեզ հետ ես, Տեր, որ դու մեր առջևից ես գնում, որ դու երբեք մեզ մենակ չես թողնում, որ մեր դժվարության մեջ մեր առջևից ես, մեր հետևից մեր թիկունքն ես պահում, մեր ոտքերի համար ամուր պատվանդամ ես, եւ ինչպես 51 Սամուսում է գրված, նույնիսկ մեր վերևն ես ծածկում քո թևերով, Տեր, որ ոչ մի նետ մեզ չմոտենա։ շնորհակալ ենք, մեր աջ եւ ձախ կողմից մեր կողքին ես, շնորհակալ ենք քեզանից, ամեն կողմից մեզ պարուրել ես, Տեր, օրնյա լինի քո անունը, Տեր, եւ մենք մեր կյանքը քեզ ենք վստահում, եւ մենք շնորհակալություն ենք ասում մեր ամեն ապրած օրվա համար, որ միշտ քո հավատարմությունը ցույց ես տվել, որ մեր ամեն օրվա մեջ տեսել ենք քո բարությունը, Տեր, անկախ նրանից հասկացել ենք թե չենք հասկացել, մենք խոստովանում ենք, որ մեր ամեն օրվա ապրած կյանքը քո հրաշքով է եղել, Տեր, դու ներկա ես եղել մեր ամեն օրվա մեջ, Տեր, եւ դու կլինես մեր չեմ մեր կյանքի վերջին օրը, եւ շնորհակալ ենք, Տեր, որ մի ամբողջ հավիտենություն ես պատրաստել մեզ համար, հրաշալի բնակարաններ, մի հրաշալի արքայություն, որ մի հավիտենություն քո հետ լինենք, Տեր, օրնյա լինես հավիտյանս հավիտենից։